Լավ, բարև ձեզ։ Բարև, կարս մի անգամից արդեն բան ունես էլի, սկսես ցավս մյուտ հալածենք ռոդի։ Okay։ Լավ, սկսենք դե։ Ուրեմն մենք կսկսենք խոսալ արդեն object oriented programming-ի մասին։ Ուրեմն ինչ է ինքը։ Ինքը հնարավորություն է, որ թույլ է տալի մեր ծրագիրը կազմենք հիմնվելով օբյեկտների վրա։ Ինչ են օբյեկտները, դրանք պատկերացրեք ինչ-որ տվյալներ ունեք ու դրանց կպած ինչ-որ ֆունկցիոնալություն, այսինքն հնարավորություն ունեք ինչ-որ state ունենալ, ու այդ state-ը modify անել։ Հիմա եկեք սկսենք ամենասկզբից, կարելի ասել, ոնց ենք կարող ստեղծենք այդ օբյեկտ կողմնորոշված ծրագրավորման ոնց որ տարերը։ Մեզ պետքա մենք ունենք կլասի գաղափարը, ուրեմն կլասը մեզ հնարավորություն է տալի ինչ-որ data կպցնել ինչ-որ ֆունկցիոնալության հետ։ Վայ։ Սոր։ Հիմա սա նորմալ է։ Հիմա լավ։ Լավ։ Ուրեմն սարքելով կլասեր մենք սարքում ենք նոր տիպի օբյեկտներ, որը հնարավորություն է տալի այդ տիպի թազա օբյեկտներ ստեղծել կամ instance-ներ, ավելի լավ է instance ասենք, տենց ավելի հարմար է խոսալու համար։ Ուրեմն ամեն կլասի instance կարող ունենա ինչ-որ ատրիբուտներ իր վրա, որը թույլ է տալի իր state-ը պահել։ Ու ինչ-որ մեթոդներ, որը թույլ է տալի այդ state-ը modify անել, այսինքն փոխել։ Մենք արդեն ինչ-որ կլասերի հանդիպել ենք, չէ՞։ Ասենք list-ը, tuple-ը, dictionary-ին։ Հիմա ստեղ եթե նայենք, մենք այս հրահանգով կարելի ասել ստացանք list-ի instance, որի վրա կանչելով append-ը, որը մեթոդ է, մենք կարանք իր state-ը փոխենք։ Վերջում տենանք, որ մեր սկզբնական list-ը փոխվել դառել է այսինչ list-ը։ Հիմա ինչ տեսք ունի կլասի նկարագրությունը։ Ինքը սկսվում է class բառով, տրվում է կլասի անունը ու ինչ-որ statement-ների շարք։ Ցոր պրակտիկայում մեր այս statement ասածները իրանք կլինելու են ֆունկցիաներ, չնայած ուրիշ տեսակի statement-ները կարանք գրենք, ասենք կարանք փոփոխական հայտարարենք, բայց դրա մասին հետո օրինակներում կտենենք, էլի։ Հիմա երբ որ այս class-ի definition-ը գրել ենք, մտնում ենք ստե ոնց որ ունենում ենք թազա namespace, որը այս class-ի local namespace-ն է։ Ինչ որ փոփոխականներ երբ որ ստե սարքում ենք, կարանք իրան արդեն այս class-ի անունով դիմելով հասնենք։ Այսինքն ինքը դառնում է այս class-ի namespace-ի անդամ։ Եկեք նայենք class-ի օբյեկտները։ Ուրեմն երկու տեսակի բան կարանք այս class-ների վրա անենք, կամ ինչ որ ատրիբուտների հղումների կպնենք, կամ կոնկրետ ինչ որ ատրիբուտներ ինիցիալիզացնենք, էլի կարելի ասել։ Ուրեմն ատրիբուտներին հղվելու համար օգտվում ենք զուտ այդ օբյեկտի անունից, այսինքն class-ի անունից մեր դեպքում ու ատրիբուտի անունից, կետ ենք դնում ատրիբուտի անունը։ Ու արդեն կարանք այս ատրիբուտի հղումը վերցնենք։ Մեզ մեր օրինակում կարամ myClass.f-ով վերցնեմ այս ֆունկցիայի հղումը։ Իրան իրականում կարամ նաև փոխեմ, բայց այդքան էլ լավ միտք չէ սպային։ Հիմա ասենք այս myClass-ի վրա x-ը չունեմ, չէ։
Ես եթե իրան ուզենամ հղվեմ, ինքը բողոքելու է։ Բայց ես կարամ իրան ինիցիալիզացնեմ, այդ ժամանակ ամեն ինչ նորմալ կլինի։ Հիմա երբ որ իրա վրա դրեցի 42 թիվը, արդեն կարամ հանգիստ վերցնեմ։ Ստե արդեն խնդիր չկա։ Բայց սկզբում երբ որ չունեինք, մենք չենք կարող այդ ատրիբուտը ինչ որ ձևով վերցնենք։ Հիմա ոնց կարանք այդ կլասի instance-ներ սարքենք։ Ոնց որ պատկերացրեք այդ կլասի անունը ինչ որ ֆունկցիա լինի, իրան կանչում ենք այս պահին առանց պարամետրերի, ու ահա, արդեն մենք ունենք այդ կլասի instance։ Այս instance-ը կարանք ինչ որ փոփոխականի վերագրենք, հետո արդեն ոնց որ իր հետ գործողություններ անենք։ Ասենք եթե մենք ուզում ենք ուրիշ ձևով ինիցիալիզացնենք մեր կլասը, մենք կարանք օգտվենք init ֆունկցիայից, որը ամեն կլասի instance սարքվելուց այս init ֆունկցիան կանչվում է, ու մենք այնտեղ ինչ տեսակի ատրիբուտներ ուզենք, կարանք մեր օբյեկտին խփենք։ Հիմա երբ որ արդեն մենք այս տիպի կլասից օբյեկտ սարքենք, մենք արդեն կունենանք արդեն համ մեր i ատրիբուտը, համ էլ ֆունկցիան։ Ուրեմն երկու տեսակի ատրիբուտներ ունենք, data ատրիբուտները ու մեթոդները։ Data ատրիբուտը դի փոփոխականի նման է, ոնց որ իրան կարանք էլի ինիցիալիզացնենք ու իրան նենց օգտագործենք, ոնց որ փոփոխականին։ Ինքը սենց վայ Self-ը ինչ է, չէ՞։ Self-ը, դա որտե՞ր։ Ստե։ Ուրեմն հեսա դրա մասին կխոսանք։ Հեսա self-ի մասին կասեմ, ինքը քանի որ այս f-ը երբ որ my class-ից instance սարքենք, f-ը արդեն ուղղակի ֆունկցիա չի լինելու, ինքը լինելու է մեթոդ։ Մեթոդի համար ոնց որ փոխվում է արդեն արգումենտների լիստը։ Հեսա դրա մասին կասեմ։ Ուրեմն այս պահը բարձր է սաղիս համար։ Եթե ուղղակի ինչ-որ data ունեք, data attribute ունեք, իրան կարաք դրսից ինիցիալիզացնեք, հետո վրան ինչ ուզում եք անեք, ինքը սովորական աշխատելու է։ Հիմա մյուս տեսակը մեթոդն է, որը կարելի է ասել պատկանում է տվյալ օբյեկտին։ Ուրեմն մեթոդը կարելի է ասել ինքը կապված է հենց օբյեկտի հետ, ու եթե ասենք xf-ը նայենք, ինքը valid method reference է, որովհետև այս my class-ի վրա f ֆունկցիան ունի արդեն, բայց x-in ինքը method reference չի, որովհետև այդ my class-ի վրա ինչ ունի, ինքը ուղղակի ինչ-որ data attribute էր։ Հիմա եկեք այդ մեթոդները նայենք, ասենք այս որ կանչեցի, կարամ ես իր reference-ով վերցնեմ այդ մեթոդը ու իրան հանգիստ կանչեմ, ինքը նորմալ աշխատելու է։ Հիմա եկեք
Հասկանանք էլի էս ոնց եղավ որ էսի բան արեց աշխատեց ստե եթե ուշադիր եք եղել երբ որ մենք էս տպեցինք x-ի f-ը ինքը ասում է ես ունեմ ինչ որ my class f-ի մեթոդ որը կպած է այսինչ օբյեկտին այսինքն ինչ է իրականում կատարվում երբ որ ես գրում եմ x.f ու փակագծերը դնում եմ ինքը դրանով գտնելու է այդ օբյեկտը որ կլասի instance-ա ու տեղադրելու է այս ձևով մեջը այսինքն ասի s կլասի s ֆունկցիան այսինչ օբյեկտով կանչում եմ ու կանչի այս բա հետ կապված հարցեր կա այսինքն այս ֆունկցիայի definition-ում որ self-երը գրած է այդ է զուտ այս երբ որ ես կանչեմ օբյեկտի վրա այդ տվյալ ֆունկցիան ինքը գալու է այսրա մեջ այս կլասից դուրս հնարավոր է կլասի մեթոդ նկարագրել հա բայց ինքը bind-եղած չի լինելու արդեն ոնց որ եթե my class-ի վրա ինչ որ մի հատ էլ ֆունկցիա բանանեմ, չէ, կպցնեմ։ Եկեք փորձենք։ Class self թողնի, չգիտեմ։ Return function message x-ի այս է ասում է լամբդա կպած հիմա երբ որ կանչենք y-ը սոր աշխատելու է բայց էսի բանը սարքեցինք ոնց որ օբյեկտը ինիցիալիզացնելուց առաջ ենք դրել դրա համար ինքը ոնց որ մեկը այդ օբյեկտին bind է եղել իսկ օբյեկտը ստեղծելուց հնարավոր է init ֆունկցիային ինչ-որ պարամետր փոխանցել ու self-ը իրականում այդ օբյեկտի հասցեն է ուրեմն հիմա որ մի քիչ էլ առաջ գնանք մի քիչ ավելի ուշ էի պատմելու բայց ոնց որ init-ին կարանք էլի ինչ-որ բաներ փոխանցենք ու այդ ժամանակ արդեն սարքելուց այդ պետքա փոխանցենք այդ նոր փոփոխականները ու էլի երբ որ սարքվի օբյեկտը այդ սախ իրան է bind լինելու դրա մասին հələ կխոսանք լավ հիմա ստեղ ինչ տեսանք այս տեսանք որ կանչվում է այդ կլասին տալով այդ օբյեկտը որպես առաջի փոփոխական որպես առաջի պարամետր լավ հիմա հասկանանք class ու instance variable-ների տարբերությունը ոնց որ եթե այնտենց ընդհանրական ասենք instance variable-ները կոնկրետ instance-ին պատկանող ատրիբուտներն են իսկ class variable-ները արդեն class-ին են պատկանում ու բոլոր instance-ների համար իրանք նույնն են այս դեպքում եթե ինչ-որ sense doc class ունենք ու իր տիպը class instance-ա իսկան այն որ ասում է statement-ներ կարանք տարբեր գրենք հիմա այս statement-ներից մեկն է սոր եթե իր տիպը ունենք արդեն այս դեպքում t d t y շան տիպը պետք է նույնը լինի որտեղ սաղ class-ների համար այդ ատրիբուտը նույնն է
Նեսա տեսակ, ոնց որ երկուսն է նույն տիպի են, բայց անունները տարբեր են, որովհետև սրանք արդեն instance variable են։ Ամեն instance-ից կախված իրանց անունները կա։ Ստե նայեք այս self-ի պահը, ոնց որ ստեղ տալիս ենք ուրիշ պարամետր ու արդեն ոնց որ մեր ուզած ձևով ենք էլի ինիցիալիզացնում։ Կարելի է էլի պարամետրեր ավելացնել, ստեղ ինչ ուզեք անել, ուրիշ ֆունկցիաներ կանչել։ Մի խոսքով ամեն ինչ հնարավոր է անել։ Այս init-ի մեջ init-ը միշտ օբյեկտը սարքելուց առաջ կանչվում է, ուստի այդ instance-ի սա ատրիբուտները հնարավոր է ավելացնել։ Հիմա եթե մենք ունենք այդ class variable ու ինքը mutable է, մենք կարանք տենց պատահական self-ի պահը, որ պահը self-ի ոնց որ միշտ self-ը տալիս ենք, երբ որ ուրա ասենք ասում եմ ուզում եմ շուն սարքեմ, չէ։ Հիմա ես ինչ որ փոփոխական եմ իրան տալի, թազա անուն ասենք Bobby, չէ։ Ինքը սարքում է այս օբյեկտը։ Այսի ոնց որ այս self-ը instance-ի հասցեն է, որի վրա այս ատրիբուտները դրվելու են։ Ես որ այս շունը սարքեցի, ինչ որ մի հատ հղում ունեմ, ինչ որ օբյեկտի։ Այս init-ի առաջի պարամետրը այդ օբյեկտի հղումն է։ Ես գնում եմ այդ օբյեկտի վրա մի հատ name ատրիբուտ եմ սարքում ու այս տրված հաջորդ փոփոխականը դնում եմ այդ որպես այդ ատրիբուտ վրան։ Ինչ որ հարց մնաց self-ի հետ կապված։ Նավ, առաջ անցնենք։ Եթե ինչ-որ հարց լինի, գրեք։ Ուրեմն ստե եթե class variable-ը mutable-ը, մենք կարանք այդպես պատահաբար իրան փոխենք ու սա մեր instance-ների համար ինքը փոխվելու է։ Մասը երկու հատ շուն ենք սարքում, ավելացնում ենք ոնց որ իրանց համար ինչ-որ trick-էր, տենում ենք, որ ասենք տարբեր instance-ներից ավելացրել ենք, բայց երկուսն էլ ավելացել է։ Հիմա եթե ուզում ենք ավելի ճիշտ էս կազմակերպենք, պետք է այդ ոչ թե որպես class variable իրենց կարողությունները սարքենք, այլ որպես instance variable ու instance-ի վրա պետք է փոփոխություն լինի։ Այս ժամանակ արդեն այս երկու շունն էլ որ թազա trick-երը ավելացնենք, ամեն մեկը իրանն ունենալու։ Այս պահը հասկանալի է։ Հիմա եթե այս trick-ը դրած է բանի վրա, class-ի վրա, այսինքն class-ի փոփոխական է։ Եթե այստեղ ինչ-որ փոփոխություն անեմ այս trick-ի հետ, այս dog-ի սաղ instance-ները այդ փոփոխությունը տենալու են։ Այ ասենք մատ ուրիշ շուն եմ սարքում, չէ։ Ու իրա վրա էլ մատ ընդհանրապես ուրիշ ինչ-որ տրյուկ եմ դնում։
Արդեն սա instance-ները այս ավելացրած տրուկը կունենան։ Ասենք հիմա d-ն էլ ունի, արդեն y-ն էլ ունի, p-ն էլ ունի։ Add-ը keyword-ը, ինչ add, այս add trick-ը, չէ, զուտ ֆունկցիայի անունն է, ինչ ուզեմ կարամ դնեմ։ Կարամ սենց ասեմ, append new trick։ Ասենք, вообще տարբերություն չկա։ Ուղղակի անունն էր ֆունկցիայի։ Հիմա այստեղ երբ որ փոփոխություն արեցի ցանկացած instance-ից class variable-ի վրա, մնացած սաղ instance-ների վրա այդ փոփոխությունը երևաց։ Որ այս խնդիրը չունենանք, ամեն շունը իր ոնց որ տրյուկները իմանա, այդ instance-ի վրա կսարքենք այդ փոփոխականը։ Այս դեպքում արդեն ամեն մեկը իր տրյուկներն է տիրապետում։ Ոնց որ չես կարող տենաս կողինը ինչ է կարող անի։ Այս պահը պարզ է արդեն։ Tricks-ը ոչ թե սարքել եմ class variable, ոչ թե stem դրե, այլ կոնկրետ իմ instance-ի վրա իրան ավելացրել եմ։ Լավ։ Եկեք խոսենք static մեթոդների մասին։ Static մեթոդներով չենք կարող ոչ օբյեկտի state-ը փոխենք, ոչ է class-ի state-ը։ Static մեթոդները ոնց որ ուղղակի իրանով կարող ենք namespace ստանանք։ Սոր իր դերը կարելի ասել մենակ այդ է։ Օրինակ ստեղ ոնց որ երբ որ ես init եմ անում, չէ, իմ instance-ի վրա կարամ ինչ-որ բաներ փոխեմ, static մեթոդս զուտ հնարավորություն է տալու, որ ես ցանկացած այս շամվրից նույն գործողությունը անեմ, բայց այդ շամ ոչ state-ին կարամ կպնեմ, ոչ է կարամ class-ի մեջ ինչ-որ բան փոխեմ։ Ասենք ոչ է class-ի variable-ներին կարամ կպնեմ։ Զուտ namespacing-ի հարց է, որ ասեմ, որ dog-ի wolf-ն է։ Այս պահը պարզ է։ Ուրեմն այս static մեթոդի գաղափարը ինքը իր միջոցով ոչ կարաս instance-ի վրա ինչ-որ բան փոխես, ոչ է class-ի վրա կարաս ինչ-որ բան փոխես։ Ինքը զուտ օգտագործվում է, որ հնարավոր է լինի ինչ-որ namespacing-ի հարց լուծել։ Ասենք պատկերացրեք սենց ինչ-որ իրավիճակ, սենց մի հատ class dog ստացվում static method def jump ասում print dog jumps class get static method def jump print get
jumps Իմաստե չի կարա, չէ, երկու հատ ոնց որ jump ունենայի նույն տեղը, ոնց որ մի անգամ կարամ ֆունկցիան հայտարարեմ, բայց ոնց որ համ dog-ից եմ կարող օգտվեմ, համ էլ cat-ից։ Երկուսն էլ ունեն այդ jump-ը, բայց իրանք տարբեր են արդեն, ոնց որ տարբեր ֆունկցիաներ են։ Զուտ քանի որ ասում եմ, ես ինչ կլասի ֆունկցիան եմ օգտվում, դա ինձ առավելություն է տալի, որ կարամ նույն անունով երկու հատ ֆունկցիա ունենամ։ Այսի հիմա կարող է տենց չհասկանաք, ասենք ինչքանով է լավ, բայց ընթացքում որ տարբեր տեղեր այդ static մեթոդ ունենալու իրավիճակների հետ ոնց որ առնչվեք, կջոգեք, որ ինքը լիքը հարմարություններ է տալի։ Այս պահը պարզ էր։ Եթե static մեթոդ չգրենք տարբեր կլասների մեջ, չենք կարա նույն անունով մեթոդ օգտագործենք։ Եթե static մեթոդ չգրես, ստիպված ես լնելու ստեղ self-ը տաս իրան։ Այսինքն պետք է ինչ-որ instance-ը ինքը կցված լինի։ Երբ որ static մեթոդ ես գրում, ոնց որ ստեղ մի հատ ուրիշ բան է կատարվում, այս գրելաձևը զուտ վերցնում է այս stack-ի ֆունկցիան, մի հատ ուրիշ ֆունկցիայի մեջ է փաթաթում, հետո բերում դնում է ստեղ, որը ինչ որ ձևով ազատվում է այս self-ից։ Ոնց որ այս մի քիչ ուրիշ թեմա է, սրա մասին եթե ուզում եք դեկորատորներ որ կարդաք, այնտեղ դրա մասին կիմանաք։ Այսի գրում ես, որ իմանաս, որ այս ֆունկցիան static է ու քեզ այս self-ը պետք չի։ Ինքը քո տեղը այդ սաղ հարցերը լուծում է։ Սա հետ կապված ուրիշ հարցեր կա։ Static մեթոդում ինչ ուզեք կարաք օգտագործեք, մենակ չեք կարա օգտագործեք, ասենք def ինչ ուզեք կարաք օգտագործեք, մենակ թե այս կլասի instance-ների մեկը variable class variable-ներին չեք կարա կպնեք, այդքան բան։ Ստե դաժե կարաք այս dog-ի instance սարքեք, իրա վրա ինչ-որ բաներ անեք, բայց կոնկրետ այն instance-ի, որի վրա jump-ը կանչելու եք հետո, դա չեք կարա օգտագործեք, ասենք այս d-ին, որ ասում եմ d jump այս instance-ին չեք կարա կպնեք, որի վրա կանչել եք այդ jump-ը։ Հնարավորություն չունեք էլի այդ instance-ի ատրիբուտներին կամ էլ այդ կլասի ատրիբուտներին կպնելու։ Ուրիշ հարցեր կան։ Լավ, անցնենք առաջ, հա։
Ուրեմն օբյեկտների հետ աշխատելուց ինչ լավ կլասների օբյեկտների հետ աշխատելուց ինչ լավ ֆունկցիոնալությունից կարանք օգտվենք, որ թույլ տա մեր կոդը ավելի սիրուն, ավելի պրակտիկ գրենք։ Դրանցից գաղափարներից ամենակարևորը երևի թե ժառանգականության կամ inheritance-ի գաղափարն է։ Inheritance-ի երկու ձև կա, որը ոնց որ կամ ժառանգվում է object based, այսինքն օբյեկտի վրա եղած ատրիբուտներին է գնում ման-գալի, կամ էլ class based, այսինքն մի կլասը մյուս կլասից է ժառանգվում։ Հիմա Python-ում օգտագործվում է class based ժառանգականությունը, ստե ասենք գրելաձևը այս ձևով է փոխվում։ Այն ժամանակ ունենք ուղղակի class, class-ի անունը, statement-ներ, հիմա եթե ուզում ենք ուրիշ class-ը ժառանգենք, գրում ենք class, այս նոր class-ի անունը, փակագծերի մեջ թե որից է ժառանգվել։ Երբ որ այս գաղափարի հետ ինչ-որ հարց կա։ Հիմա երբ որ այս ժառանգած class-ից մենք օբյեկտ ենք սարքում, մենք իմանում ենք, որ իր ծնող class-ը որն է, ու երբ որ ժառանգած class-ի instance-ի վրա ինչ-որ ատրիբուտ ենք կամ ման-գալի կամ ինչ-որ ֆունկցիա, ինքը իր մոտ է նայում, եթե չի կարող գտնի, հիշելով թե ումից է ժառանգվել, գնում ընդեղ է նայում։ Եթե այդտեղը չգտե, բարձանում է, եթե այդ մյուս class-ն էլ ծնող ուներ, բարձանում է ոնց որ ընդեղ է ման գալի, այսինքն հերթով այդ class-ից ման է գալի, չի գտնում, գնում է ծնող, ման է գալի, չի գտնում, գնում է ծնող։ Եթե վերջում չի գտնում, ինչ-որ error-ով մեզ զգուշացնում է։ Բոլոր փոփոխականներն ու ֆունկցիաներն են ժառանգվում, թե հնարավոր է այնց անել, որ կոնկրետ ինչ-որ բան չժառանգվի։ Python-ում սա ժառանգվում է։ Հիմա եկեք այստեղ նայենք օրինակը, ասենք այս մեր base class-ն է։ Ժառանգելու համար մեր այս derived class-ը փակագծերում տալիս ենք base class-ը ու ասում ենք, որ այս էլ մեր թազա ֆունկցիոնալությունն է։ Հիմա եթե base class-ի instance եմ սարքում, f-base-ը կանչելուց ինքը գնալու է իր մոտ նայի հետ կա թե չէ։ Գնալու է կա, կանչելու է։ Հիմա f-derived-ն է իր մոտ նայելու, չկա։ Ինքը բողոքելու է, ասելու է չկա այս ատրիբուտը իմ մոտ։ Հիմա եթե փորձենք derived class-ից սարքենք instance-ներ, կտենանք, որ իր մոտ ման է գալի այս derived function-ը, տենում է կա, կանչում է։ Ասում եմ base-ը կանչի, իր մոտ նայելու է, տենալու է չկա, բարձրանալու է base class-ին է կանչի։ Այս պահը պարզ է։ Հիմա այս նույն բանը, որ մի հատ է խորացնենք, ոնց որ ժառանգենք այդ ժառանգած class-ից ու իրանից instance սարքենք, արդեն այս ֆունկցիան, որ իմ մոտ կա, ինքը իմ մոտ կանչվելու է, որը որ իմ ծնողի մոտ կա, իմ մոտ մանա գալու չի գտնելու, գնալու է ծնողի մոտ նայի, գտնի, կանչվի։ Իսկ ինչը որ base-ին նա կանչում եմ, էլի իմ մոտ նայելու է չկա, գնալու է ծնողի մոտ նայի, տենա չկա, բարձրանալու է base։ Ում դա ինը կանչի։ Սրա հետ կապված հարցեր կան։
Իսկ որ ժառանգած կլասում նույն անունով ֆունկցիա կա, որը որ ժառանգել է դրան նկանչելու, հա, եթե նույն անունով է քո կլասը, ինքը override անելու ուղղակի։ Նա եթե էսի փակեմ, էսի չունենք արդեն, չէ, f derived-ը արդեն էս հաղորդագրությունն է տպում։ Էլ չի բարձանում ծնողի մոտ նայի կա, թե չէ, իրա մոտ արդեն գտել է։ Պարզ է, ուրիշ հարցեր ունեք։ Լավ։ Python-ում երկու հատ built-in ֆունկցիա ունենք, is instance-ը ու is subclass-ը, որը որ inheritance-ի հետ աշխատելուց պետք է գալի։ Is instance-ը ստուգում է տվյալ օբյեկտը տվյալ կլասի կամ իր ժառանգից ստեղծված օբյեկտը, թե չէ։ Օրինակ ստեղ այս x-ը ուտենք, սարքե։ X-ը base կլասի ժառանգն է, չէ։ Մաստը ասում է x-ը base կլասի ժառանգն է արդյոք։ Էսի ասում է հա։ Ասում է x-ը ժառանգած կլասի instance-ը, էսի ասելու է չէ։ Հիմա y-ը հարցնում ենք ժառանգած կլասի instance-ը, ասում է հա, որ հարցնում ենք base կլասի instance-ը, էս էլ է ասում հա։ Որտեղ է ժառանգականության ծառով հելնում է վերև։ Այսինքն, եթե ժառանգածի instance ունեք, ինքը միշտ base-ի instance-ը։ Այս պետ կապված հարցեր։ Հիմա կա մեկ էլ is subclass ֆունկցիոնալությունը, որը թույլ է տալի հասկանալ այս առաջինը երկրորդի ենթակլասա, թե չէ։ Ստեղ, այսինքն, այս առաջի կլասը ժառանգվել է երկրորդից, էսի ասում է ճիշտ է։ Եթե հակառակը նայենք, սխալ է ալնելու։ Որովհետև էսա ժառանգվե, derived class-ն է ժառանգվե base class-ից։ Հիմա որ նայենք, թե այս ժառանգածը base class-ի instance-ը թե չէ, էսի ասելու է ճիշտ է։ Որովհետև էլի ժառանգականության ծառով հելնում է մինչև վերջ, ստանում է subclass-ը, ասում է լավ է։ Սրա հետ կապված հարցեր կա։ Կլասի մեջ կլաս կարանք գրենք։ Դե ես չեմ փորձել, բայց խի չէ որ, եկեք փորձենք։ Ոնց որ էլի ինչ-որ statement-ա, որը ոնց որ թույլատրված է։ Get B։ Դաժե instance-ը կարանք սարքենք։ Հիմա Python-ում թույլատրված է մի քանի կլասի ժառանգականությունը, ու ստեղ քիչ պարզ չի թե ոնց է մանգալի, ամենահասարակ դեպքը, որ կարանք մտածենք, որ իրա մոտ նայում է, եթե չկա գնում է այս base 1-ի մոտ է նայում, եթե չկա base 1-ի առաջի ծնողի մոտ է նայում,
Եթե չկա, հետո իջնում է base 1-ի երկրորդ ծնողի մոտա փորձում, այսինքն ոնց որ ծառով փորձում է խորանա, ասենց ինչ որ ձև։ Հետո եթե base 1-ի սաղ ժառանգները չունեն, գալիս է base 2-ի առաջի ծնողի մոտ այդ ատրիբուտը ման գալի, հետո երկրորդի տենց շարունակ։ Հետո ամենավերջում եթե ոչ մեկի մոտից չգտե, նոր ինչ որ error է գցում։ Բայց ես այդքան էլ միանշանակ չի։ Այս ամենապարզ ձևով կարաք sense պատկերացնեք, բայց եթե ասենք այս base 1-ն ու base 2-ը երկուսն են նույն ծնողը ունեն, այդ ժամանակ մի քիչ այդքան պարզ չի ստացվում ամեն ինչ։ Այդ ժամանակ որից որ առաջի անգամ գնաց է մտե այդտեղ մանեկ է, այդ է հաշվի առնվում։ Լավ, եկեք անցնենք OP-ի մյուս գաղափարին, էնկապսուլյացիային։ Էնկապսուլյացիան ոնց որ Python-ում որպես այդպեսին չկա, չես կարա էլ ինչ որ keyword գրես, ասես վերջ, այս փոփոխականը դրսի աշխարհի հետ ընդհանրապես կապ չունի։ Python-ում օգտվում են զուտ անունները նենց են դնում, որ կոդը գրելուց ուղղակի զգաց, որ այդ ինչ բանը private փոփոխական է։ Ստե մի հատ ուրիշ հետաքրքիր բան կա, որ չխառնվեն namespace-երը այդ private ֆունկցիաների։ Ընդհանրապես private-ը մի հատ underscore-ով են դնում, բայց կարաս երկու underscore-ով է դնես, այս երկու underscore-ը ինտերպրետատորը դնում է, դրա տեղը ասես մի հատ կառույց է սարքում, այսինքն դեմից դնում է մի հատ underscore, կլասի անունը ու նոր այդ ֆունկցիայի անունն է դնում դրա տեղը։ Մեզ օրինակի վրա որ նայենք, ունենք այս mapping class-ը, չէ՞։ Ինքը ունի մի հատ private փոփոխական update-է ու mapping-ից որ ժառանգենք, պարզա որ այս ժառանգը ինքը այս ծնողի update-ը override անելու, ճիշտ է։ Այսինքն մենք երբ որ ստեղ x-ի update-ը կանչենք, ինքը գնալու է այս ժառանգածի update-ն կանչելու։ Մենք քանի որ էսի ուղղակի ցած երկու underscore-ով update-ին էսի այս մեր ֆունկցիան assign ենք արել, հետո կարանք իրեն ուրիշ ձև վերցնենք։ Ասենք ցած ասում ենք x-ի mapping-ի update-ը, տենում ենք որ ինքը այս mapping-ի update-ն է, որը կապած է այս x փոփոխականին։ X-ը mapping subclass տիպի օբյեկտ էր։ Մեր mapping-ի update-ը կապած է դրան։ Մի որ item-ները նայենք, տեսեք, որ այս երկրորդ ֆունկցիան է աշխատել ու ինքը զուտ tuple-ներով պահել է։ Սրա հետ կապված հարց ունեք։ Այսինքն Python-ում էնկապսուլյացիան մենք անում ենք զուտ բանի մակարդակով։ Անունները նենց են կազմակերպում, որ հետո չխառնենք դուսը private ինչ-որ ֆունկցիոնալություն չկանչենք։ Փորձենք instance-ի վրայից կանչենք մենակ այն մեթոդները, որոնք որ public են։ Իսկ հետո անուններով ենք ջոկում, public-ը թե չէ։ Encapsulation-ի հետ կապված հարց կա։ Եթե չկա, անցնենք polymorphism-ին։
polymorphism-ը թույլ է տալի նույն ինտերֆեյսով տարբեր ֆունկցիոնալություն ունենալ, polymorphism-ը Python-ում չկա, ինքը ուղղակի ոնց կարելի ասել side effect է։ Եթե մեր ծնող կլասը մեկ էլ ժառանգած կլասը ունեն նույն անունով ֆունկցիաներ, բնականաբար կանչվելու է մեր ժառանգված կլասի ֆունկցիայի օբյեկտը, այսինքն ոնց որ ստեղ ինչ որ ավտոմատ ստանում ենք այդ պոլիմորֆիզմի գաղափարը, մյուսն էլ է նա, որ եթե օրինակ այս ծնող կլասում կանչում եմ ինչ-որ ֆունկցիա, որը համ այդ ծնող կլասը ունի համ ժառանգվածը, ու այս ժառանգվածի օբյեկտ ունեմ, ինքը ստեղ ավտոմատ կանչելու է ժառանգված կլասի ֆունկցիոնալությունը։ Եկեք հիմա այս օրինակները նայենք։ Այս shape կլասը ունեմ, որը draw ֆունկցիոնալություն ունի։ Հիմա երբ որ քառակուսի սարքեմ, ինքը զուտ override է անելու այս shape կլասի draw ֆունկցիան, ինքը ասում է square զուտ, այս էլ ասում է circle։ Մենք իհարկե ինչ-որ ֆունկցիոնալություն ունենք, որը կօգնի մեզ նաև ծնողի ֆունկցիոնալությունը պահպանել, դրա համար մեզ super մեթոդը կարող օգնի, եթե մեր ժառանգած կլասի մեջ օգտվենք super մեթոդից, ինքը գնալու է ծնողի scope-ում է ման գալու այդ ֆունկցիան, ունդեղի ֆունկցիան է կանչելու։ Այսինքն հիմա եթե այս triangle-ի draw-ն կանչեմ, ինքը սկզբում գնալու է այս line-ի draw-ն գտնի, line-ի draw-ն ասելու է line, հետո գալու է triangle-ը գծի։ Այսինքն երկու հատ պատասխան է մեզ տալու, մի հատ line, մի հատ triangle։ Մյուս օրինակն էլ նայենք։ Ուրեմն base class-ում կանչել ենք այն ֆունկցիան, որ համ base class ունի, համ ժառանգած կլասը։ Եթե base class-ի instance սարքենք, անկանչենք, ինքը ուղղակի իր instance-ի վրի v մեթոդն է կանչելու, սաղ սենց սիրուն աշխատելու է։ Հիմա եթե ժառանգած կլասի a ֆունկցիան կանչենք, ինքը գալու է ու b-ն կանչելուց իր վրա սահմանած b ֆունկցիան կանչի։ Այս պարզ է։ Polymorphism-ի հետ կապված ինչ հարցեր ունեք։ Վերջին օրինակը այս։ Ուրեմն ստեղ a մեթոդի միջից կանչել եմ այդ instance-ի b մեթոդը։ Հիմա եթե base class-ի instance ունեմ, ստեղ x-ը իմ base class-ի instance-ը։ Երբ որ կանչեմ
an ինքը մենակ իր մոտ է նայելու մեթոդները, այսինքն գալու է an կանչելու է, տպելու է base-ը, հետո նայելու է այս b ֆունկցիան ուր է, իր վրա գտնելու է b-ն ու տպելու է base b։ Հիմա ունենք base-ը, base b։ Հիմա երբ որ ժառանգած կլասի instance ենք սարքում ու կանչում ենք an, ինքը իր վրա չունի an, գնում է ծնողի մոտ, ծնողի մոտ գտավ, տպում է base-ան, ծնողի մեջ կանչած է, որ իր instance-ի, չէ, այս self-ը իր instance-ն է, իր instance-ի b մեթոդը կանչի, իր մոտ նայում է տենում է b-ն կա, իր մոտից տպում է, դրա համար ստացվում է base-ը derived b։ Պարզ է։ Ուրիշ հարցեր ունեք։ Եթե հարցեր չկան, մի հատ արագ կլասերի վրով անցնենք ու սոր կենթադրենք, որ արդեն ինչ-որ պատկերացում ունենք կլասների հետ կապված։ Ուրեմն OOP-ում հիմնական գաղափարը, որի շուրջ կոդը գրում ենք, օբյեկտն է, օբյեկտը իրանից ներկայացնում է ինչ-որ տվյալների ու ֆունկցիոնալության համադրում, օբյեկտի նկարագրության համար օգտվում ենք class օբյեկտից, որը ինքը կարելի ասել թազա տիպ է սարքում, class օբյեկտը ունենալով կարանք այդ class-ի instance-ներ սարքենք, ու ինչ-որ փոփոխականի հետ վերագրենք։ Հիմա եթե ուզում ենք ինչ-որ custom ձևի instance սարքենք, init-ում մեր ուզած ատրիբուտները ավելացնում ենք, եթե ինչ-որ փոփոխականներից կախված ենք ուզում instance-ը սարքենք, այդ փոփոխականները init-ին տալիս ենք, instance-ին կարանք դրսից թազա ատրիբուտ հանգիստ կպցնենք, հետո ինչ գործ ուզում ենք անենք, եթե instance-ի վրա ինչ-որ ատրիբուտ կանչվում է, ինքը իր մոտ նայում է, եթե չգտավ, արդեն վերջ, լավ չի։ Հիմա եթե նայենք փոփոխականները որտեղ կարանք պահենք, կարանք class-ի վրա պահենք ու instance-ի, class-ի վրա պահած փոփոխականները սաղ instance-ների համար նույնն են, այսինքն ցանկացած instance-ից եթե class-ի փոփոխականը փոխեմ, սաղի մոտ երևալու է այդ փոփոխությունը։ Static մեթոդները սուտ namespace ապահովելու համար են, այսինքն եթե class-ի վրա static մեթոդ ունեմ, ես այդ class-ի ոչ instance variable-ներին, ոչ էլ class variable-ներին access չունեմ, ոչ կարամ տենամ, ոչ կարամ modify անեմ։ Ուրեմն հիմնական գաղափար ունենք OOP-ում inheritance-ը, այսինքն ժառանգականությունը։ Իր միջոցով կարող ենք ժառանգված օբյեկտին տանք այն հնարավորությունը, ինչը որ իր ծնող օբյեկտը ունի։ Այսինքն, որ ասում է, եթե իմ մոտ մանե կա, տվյալ ատրիբուտը չգտա, դա լավ չի։ Հիմա եթե ժառանգված է ու իմ մոտ ման եմ գալի չեմ գտնում, փորձում եմ իմ ծնողի մոտ գտնեմ։ Եթե չգտա, բարձրանում եմ մի հատ էլ վերև։ Եթե սաղ այդ ժառանգականության ծառով չեմ կարող գտնեմ այդ ատրիբուտը, այդ ժամանակ նոր խնդիրներ եմ ունենում։ Մյուս գաղափարը encapsulation-ն է,
որը հնարավորություն է տալի ինչ-որ դատայի կտորներ փակել, ինչ-որ ֆունկցիոնալություն փակել, այսինքն քանի որ չենք կարող տենց ուղղակի բռնենք private գրենք ու ոչ մեկ չկարեն իրան կոլանի, Python-ում տենց հնարավորություն չկա։ Իրան անունները նենց են կընտրում, որ պատահաբար դուսը մենք չկարենանք փչացնենք մեր գրած կոդը։ Մյուս գաղափարն է polymorphism-ն, որը որ թույլ է տալի նույն անունով, նույն ինտերֆեյսով տարբեր ֆունկցիոնալություններ ունենալ։ Ընդհանուր այսքանն է, ինչ-որ հարցեր կա OP-ից, եթե չկա, անցնենք գեներատորներին։ Լավ։ Ուրեմն գեներատորները ինչ են։ Գեներատորները նրանք գեներատոր տիպի օբյեկտներ են, որի միջոցով կարանք ինչ-որ տվյալ գեներացնենք, ստանանք, ասենք ինչ երկու ֆունկցիոնալություն պետք է ունենա գեներատոր տիպի instance-ը, որ ինքը որպես գեներատոր կարենաս իրան օգտագործես, մեկը iter-ն է, որը որ թույլ է տալի իտերացիա անես։ Մյուսը next-ն է, ոնց որ եկեք սարքենք այս գեներատորը։ Ահա։ Mēs այս գեներատորը որ տնենք, ինքը գեներատոր տիպի օբյեկտ է։ Ես իրան տվել եմ ինչ-որ ֆունկցիա, ասում եմ ինձ այս ֆունկցիային համապատասխան n հատ կետ տուր։ Ամեն քայլում մի հատ պատահական թիվ եմ գեներացնում ու տեղադրում եմ այդ ֆունկցիայի մեջ, ստանում եմ այդ ֆունկցիայի ոնց որ արգումենտը տեղադրում եմ, ստանում եմ ֆունկցիայի արժեքը։ Հիմա կարամ ես գեներատոր օբյեկտիս համար օբյեկտիս մեջ for-ով ֆրամ ու այդ թվերը գեներացնեմ։ Որ երբ որ մենք գրում ենք for ինչ-որ բան in ինչ-որ օբյեկտի մեջ, ասենք range-ի մեջ, range-ը ինքը իրանով գեներատոր է, երբ որ գրում եք, ասենք range 10, ինքը էլի գեներատոր օբյեկտ է, այսինքն այս for-ով պտտվելով ամեն անգամ next-ը կանչվում ու այդ գեներատորից ստացված արդյունքը վերագրվում է այս point փոփոխականին։ Եկեք matplotlib գրադարանից օգտվենք, տպենք այս մեր ստացած թվերը, սա կտենանք, որ այդ ուղիղ գծի վրա ինչ-որ կետեր են։ Հիմա եկեք ինչ-որ noise ավելացնենք այս մեր data-ի վրա։ Հեսա, ցանց սերուն գեներատոր ունենք պատահական թվերի, որ այս ուղի կողերը թափված են։ Գեներատոր կարանք ֆունկցիաներով ստանանք, սովորական ֆունկցիա են գրում, բայց ոչ թե return statement-ով ենք պատասխանը վերադարձնում, այլ yield-ով։ Հիմա որ այս ֆունկցիան կանչեմ, տենանք, որ ինքը գեներատոր տիպի օբյեկտ է վերադարձրել։ Հիմա էլի կարամ կետեր գեներացնեմ ու տպենք, սենց տենենք ինչ-որ 5x + 3 ուղի կողը ինչ-որ պատահական բաշխված կետեր են։ Գեներատորները հիշողություն են խնայում, որովհետև մեզ պետք չի ամբողջ
հաջորդականությունը ստանալ տվյալ պահին ու պահել հիշողության մեջ, մենք կարանք ամեն անգամ այդ հաջորդականության մի հատ էլեմենտը գեներացնենք, ու այդ մի էլեմենտի այդ գործողություններ անենք։ Օրինակ կարանք գեներատորով թվերի բազմություն ինչ-որ ստանանք անվերջ։ Այստեղ ունենք սա զույգ թվերը։ Ամեն անգամ, երբ որ ես next կանչեմ, ունենալու եմ մի հատ ինչ-որ զույգ թիվ։ 0, 2, 4, 6, որ սաղ ստանալու համար ընդհանրապես ինձ էս for-ն է պետք։ Այս all even-ի մեջ կարաք պատկերացնեք, որ մենք սաղ զույգ թվերը արդեն ունենք, որը էլի գեներատոր տիպի օբյեկտ է։ Ահա, ինչ կարանք այս գեներատոր տիպի expression-ների հետ անենք, կարանք իրանց հետ էլի for of rank հետ էլի ինչ-որ գործողություն անենք, ու այսի նույն ձև լինելու է գեներատոր տիպի օբյեկտ։ Այսինքն գեներատորը կարելի է ասել, վրան ինչ-որ փոփոխություն ենք անում, էլի են գեներատոր ստանում։ Հետո ամենավերջում, եթե գեներատորից ինչ-որ էլեմենտ ուզենք, նոր այդ գեներատորները ոնց որ իրար վրա դրվելով, կիրառվելով այդ մի հատ էլեմենտը կստանանք։ Այստեղ ունենալու ենք սաղ զույգ թվերը, որոնք 3-ի բաժանվում են։ Հիմա եթե առաջի 10-ը տպեմ դրանց, կլինեն այս թվերը։ Հարցեր ունեք գեներատորների հետ կապված։ Սա բարձր գեներատորների հետ կապված։ Որ կարա գեներատոր expression սարքեք, սենց քանի այս էլեմենտը չեք ուզել, կարելի ասել ինքը էլի գեներատոր է։ Իրան կարաք մոտ ուրիշ expression-ի մեջ օգտագործեք, էլի, քանի դեռ իրանից ինչ-որ էլեմենտ չեք վերցրել, ինքը իրանից գեներատոր է ներկայացնելու։ Հենց սկսեք էլեմենտները ուզել, ինքը հաշվելու է ձեզ տա։ Մի օրինակ, եթե սենց գրեմ, այսի գեներատոր expression չի։ Այսը շատ վատ հետևանքների է բերելու էսը։ Ոնց որ ինքը հենց նոր ուզում էր սաղ զույգ թվերը ստանար։ Գեներատոր expression-ներ գրելու համար մեզ կլոր փակագծեր են պետք։ Այմա ես ունեմ գեներատոր, որը կարամ էլի դնեմ ուրիշ գեներատորի մեջ ու ստանամ իմ ուզած։ Ինչ-որ հարցեր կան։
Լավ, եկեք sense պատմեմ։ Ծր ժամանակին կար range ֆունկցիան Python 2-ում ու կար x range ֆունկցիան։ Range ֆունկցիան սարքում էր list, այսինքն եթե գրեր range 1 միլիարդ, ինքը միլիարդ չափանի list էր սարքելու 0-ից 900 ոչ միլիարդ հանած 1 լցներ, այդքան ունենալու էր հիշողության մեջ, որ for of range, չէ՞։ Դաժե եթե քեզ սաղ պետք չլներ, ինքը մեկը սարքելու է, դաժե եթե ստե գրել ես, ասենք if x-ը հավասար է 10 break, ինքը մեկը այդ միլիարդ հատ օբյեկտը սարքելու էր, լրացներ։ Հետո for-ով վրով անցնելուց տեներ վայ 10-ը break-ով դուրս գայր։ Ինչը էֆեկտիվ չէր։ Մի հատ էլ կար x range։ Այս մեկը գեներատոր էր, սաղ չէր սարքում, դու քեզ ինչքանը պետք էր վերցնում էիր, գործողությունները տանում էր, եթե պետք էր կեսից դուրս էիր գալի գնում էիր։ Հիմա Python 3-ում որոշեմ, որ range-ի առաջի բանը պետք չի։ Ու հիմա ոնց որ գեներատորի սա գաղափարը է, որ չբռնես սա օբյեկտները սարքես, այլ քանի դեռ քեզ պետք է գեներատորից օբյեկտ ուզես։ Մեզ range-ից քանի դեռ ինձ պետք է ես թիվ եմ ուզում։ Հենց էլ պետք չի, չեմ ուզում, վсё։ Հիմա մենք ոնց կարանք գրենք գեներատորը, սովորական ֆունկցիա ենք գրում, return-ի տեղը yield ենք ուղղակի գրում։ Էսա գրելա ձևը։ Հիմա նայեք, ստա անվերջ loop եմ գրել, այսինքն ինչքան next կանչեմ, այս even-ի վրա next ինչքան է կանչեմ, ոնց որ ինքը ինձ ինչ-որ բան տալու է։ Ինձ անվերջ loop եմ գրել։ Հիմա ասում եմ, բացի նրանից, որ այս ֆունկցիան կարող է այդքան է օգտակար չի, ուզում եմ ինչ-որ ուրիշ ձև օգտագործեմ գեներատորը, կարամ իրանից ինչ-որ expression սարքեմ ու այդ իմ stream-ը թվերի, գեներատորի տված թվերի հաջորդականությունը ինչ-որ ձևով ֆիլտրեմ։ Կարամ ֆիլտրելուց բացի վրան ինչ-որ գործողություն անեմ, ասեմ 5 անգամ element։ Այսինքն ստե վերցնեմ սա զույգերը, ասեմ որը որ 3-ի բաժանվում է, մի հատ էլ բազմապատկի 5-ով։ Կարամ ինչ-որ ուրիշ ֆունկցիա գրեմ, դրա վրա կիրառեմ, ընդհանրապես կարևոր չի։ Կարևորն այն է, որ այդ օբյեկտները միաժամանակ չեմ սարքում։ Գեներատորից սարքում եմ ինչ-որ գեներատոր expression ու expression-ները իրար մեջ դնելով կարամ այդ վերջնական expression սարքեմ, որից կարամ էլեմենտներ ուզեմ։ Սրա հետ կապված հարց կա։ Այս բանը պատկերացրեք ինչ եմ ասում։ Որ վերջի պահը։ Այս for-ը
ուրիշ սինտաքսով դե ոնց որ generator expression-ն է հարմար գրել։ Կարաս մի հատ ուրիշ generator ստանաս, որը առաջի generator-ից թիվ է ուզում, հետ ինչ որ բան է անում, փոխանցում է ասենք մի հատ sense բան լինի def multiple of 4 չելա հալը տոլի 4 ինքը մի հատ generator-ը ստանում while true if Tasmas sera next gen if також 4 search 0 continue yield x իմաստե ուրա զույգերս ուր են կարա էս լինի ասում եմ multiple of 4 տալիս եմ even-ները էս էլ է generator նա ասում եմ 4 x in multiple of 4 print x if x-ը մեծ է 100 break Պարսա ուրիշ հարցեր կան երբ որ yield ես կանչում էսի որպես գեներատոր օբյեկտ է ստեղծվում այս ֆունկցիայի արդյունքը ոնց որ էլի ինչ որ այս yield keyword-ի միջոցով ինտերպրետատորը ջոգում է որ ստեյ գրածը գեներատորի բոդին է ու ինքը մի խոսքով այս ֆունկցիայի այս body-ն դնում է ինչ-որ generator-ի մեջ ու կարող ես իրեն կանչես։ Հիմա եթե ստե return լինի, ինքը զուտ առաջի պատած թիվը return անելու ու վсё։ Դες ասում է ուղղակի բանն է։ Մասնավոր որ գրեմ multiple of 4 ինքը ուղղակի մի հատ թիվ է տալու։ Return անելու այդ արժեքը։ Yield-ով ինքը քեզ գեներատոր է տալի։ Ոնց որ երբ որ պատկերացրեք yield-ի շնորհիվ էս ֆունկցիան աշխատում է, չէ, եկավ առաջի տողը, երկրորդ, երրորդ, չորրորդ, չգիտեմ, եկավ yield-ը հասավ, կանգնում է, ստե ինչ-որ միտեղ նշում է, որ ստե է հասե, գնում մնացած գործերը անում է, հետո նորից որ այս ֆունկցիան կանչվում է, ասենց գալիս է yield-ի տակի տողից է շարունակում, արեց, հիմա ստե ցիկլ էր, գալիս է էլի վերևից, նորից իջնում է, այս տողն է անում, գալիս է yield-ը էլի, այդտեղ ինքը մի պահ լռվում է, շարունակում է մնացած կոդը, մինչև էլի իրան կանչեն։ Այս պահը պարզ էր։
ուրիշ հարցեր ունեք։ Եթե չունեք, եկեք մի թեթև բան ցույց տամ, որ Python-ը տեսակ չէ, init-ը ասենք sense գրելաձև ունի, Python-ում ուրիշ ֆունկցիաներ կան, որ sense գրելաձև ունեն, երկու հատ underscore ֆունկցիայի անունն է ու էլի երկու հատ underscore, որ իրենք մեզ լիքը հարմարություններ են տալի, ասենք գեներատորի դեպքում մենք այս next ունենք, ոնց որ պատկերացրեք այն բաները, չգիտեմ, ծանոթ եք այդ Python-ի built-in function-ներին։ Այդ built-in-ներում, ասենք, եթե գրում էիր next, հետո տալիս էիր այս instance-ը, չէ, ինքը գալի է next-ի միջի կոդներ կանչում։ Նույն ձև, ասենք, պատկերացրեք, ուզում եմ ինչ-որ բան print անեմ, ասենք, նորից մեր dog-ի մոտ գնանք, ասենք def init ենթադրենք ուզում ենք այս dog-ը տպենք ու մի քիչ սիրուն տեսք ունենա։ Ասում ենք, թե այդ instance-ը dog ասում ենք այդ instance-ը ինչ վերադարձնի, երբ որ տպել ենք։ Հիմա ասենք dog bob, որ ասենք print, այսինքն print-ի ժամանակ փորձում է այդ օբյեկտը string-ի convert անի, գալիս օգտվում է այս ֆունկցիայից։ Հիմա նույն ձև, ասենք, որ print չգրեի, ուղղակի ասեմ str_d, ինքը d instance-ի _ str__ ֆունկցիան է կանչելու։ Ստեղ ասենք հետաքրքիր ինչ-որ sense բան կա, armul-ը բանն է, multiply-ն է, բայց երբ որ աչից է գրած։ Այսինքն պատկերացրեք, ստեղ ուզում եմ ինչ-որ valuta սարքեմ, հիմա որ sense բան գրեմ, ասենք 1000, հալավ 100 դրամ եմ, չէ՞ ուզում, որ բազմապատկեմ աչից, ինքը մի հատ գալու է, այս armul-ը մտնի, ու ստեղ այս quantity տիպի օբյեկտ սարքի։ Եթե ուզում եմ տպեմ այս 100 դրամը, ասում եմ print 100 դրամ, sense տպում է սիրում։ Հիմա wallet-ս, տեսեք բանը init-ում օգտագործել եմ աստղանի sharks-ը, որը գիտեք, չէ, որ rapper-ը կա, rapper-ը print-ի համար չի։ Ոնց որ representation-ը տալի այդ instance-ի, ճիշտ ասած, այս բանը չեմ հիշում ինքը որ դեպքում էր կիրառվում։ Հիմա ստեղ աստղանի sharks-ով կարամ list տամ, այսինքն ստեսին wallet-ն է, տալիս եմ, ասում եմ wallet-ից մեջ ունեմ $1000 ու 250 դրամ, ու էլի wallet-ի string-ով կարամ իրանց սիրուն ֆորմատավորեմ, սենց ինչ-որ բան ունենամ, ասենք նույն ձև կարայի
Սենց։ Չեղավ, բայց կարևոր չի։ Այ ստել ասեմ 300 400 Սենց ինչ որ հարցեր կա։ Եթե հարցեր չունեք, այսօր այսքանը։ Հետո տնայինն էլ կուղարկենք ձեզ։ Վերջ էլ հարցեր չկան։ Լավ դե, հաջողություն։